Հայաստանի սահմանապահ զորքերի ծառայողներն արդեն կիրանցում են, տեղազնություն են անում սահմանապահ ծառայության կազմակերպման համար։ Բայց դեռ իրենք էլ հստակ չգիտեն, թե որտեղով է անցնելու հայ-ադրբեջանական սահմանը։ Համենայն դեպս լրագրողներին ասել են, որ դեռ պետք է տեղորոշեն իրենց տեղակայման վայրերը Գիրանց գյուղում։ Իրանց այդ թված քարտեզի են ինչ որ շատ լավ են պատկերացնում, որն է ոնց է գալի, գալի սա այս ենց անցնա, մենք մի տան տակով անցնեմ քուրի կողքով։ Կարող են ընդ գնացնել 300 մետր հեռու դիտարի։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանն էլ չգիտի, որտեղով է անցնում սահմանագիծը, բայց չափագրողների հետ գնացել է Կիրանց Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհի նոր հատվածի տեղը որոշելու։ Միչև այդ գծերը չորոշեք մերու իրանց, մենք որտեղ կանել, իրանք որտեղ ճանապարհ գծել անիմաստ է։ Չի հասկանում Կիրանցի Արմենը, թե այդ ինչպես է կառավարության անդամը աչքաչափով ճանապարհ գծում, եթե չգիտի, թե որտեղ է կանգնելու հայ սահմանապահը, որտեղ ադրբեջանցին։ Ճանապարհ ընկնելու մեր սահմանապահի դիկունքի, չէ՞։ Հիմա որտեղ է կանգնելու մեր սա կոնկրետ կա որոշված։ Կարող է 200 մետր հեռու կանգնեմ, այսինքն դե անեմ։ Կարող է չգիտեմ 100 մետր առաջ կանգնեմ այս ամը։ Միչև չկանգնեմ այս սահմանապահի դերը ցույց տա, ճանապարհը չեք կարելի, դեք ո՞նց եք գցելու։ Այս պայում ոնց որ օդի մեջ խոսեմ ես։ Ճանախտական հավացա ձեր ասածը։ Նոր ճանապարհը լավագույն դեպքում կարող է անցնել Արմենի տան եւ այգու կողքով, վատագույն դեպքում տան միջով։ Դեռ ոչինչ պարզ չէ։ Ինչ հստակ չգիտեմ։ Ես ասի խնդրեմ, կարակ ասեք այդ դիտը, որ ըստ գծի դուք ճանապարհը բնականաբար գծից չգիտեմ, որոշակի տարածության ունի, որ անմիջապես սահմանի վերանում չի գնալու։ Գյուղացիներին հասած սահմանազատման քարտեզի համաձայն սահմանագիծը գուցե ոչ, բայց նորակառույց ճանապարհը Արմենի տանը կպած է լինելու։ Էլ մեզ հուզող թեման, որ մենք ուզում ենք սահմանագիծը իմանանք, տենց չի մտածում։ Ինքն ինքը ասում է, հավաստիացնա, որ ես ոչինչ բան չգիտեմ։ Այսինքն ըստ իրենց ասածի սենց անցնելու է կտին հիմնական ճանապարհը։ Ինքը ասում է, մի քանի մետր ես կոմենք, մի քանի մետր շատ բան է որոշում թվի։ Աճարկուտի ճանապարհով մտնելու են հարթ տարածությունը, որտեղ մեկ սեփական հողամասը վայելա հողը դրա վերևով, ոնց որ ինչքան հասկացա, տենց չի էլ առանձնապես չի էլ տպնում այդ հողամասին, ըստ իրա ցանումա այնտեղ մի հատ տեղ ունենք մենք, այդ ինչ որ մի կամուրջ ժամանակավոր հետագայում ավելի լավը կսարքվի, ինչու մի չգիտեմ այդ տեխնիկան մի անուն ասեց այդ կամուրջի, ու սենց գալու է այս տանը շոշափելով, թե քանի մետր է, ես կավ գնա միանա հիմնական ճանապարհը։ Ադրբեջանին են մնալու Խանումի երկու մհերների տները, այս ավտոտնակը, այս մի տունը սահմանի վրա է հայտնվելու, դրանից ձախ գյուղի նորակառույց դպրոցն է։ Սահմանից քանի մետր հեռավորության վրա է ապահով ապրելը, անվտանգության երաշխիք տալիս է կառավարությունը։ Սահմանից հետո քանի մետր հեռավորության վրա մարդ կարա բնակվի։ Գիրանցիների բարձրացրած հարցերին պատասխան չունի Գնել Սանոսյանը, սահմանագծմամբ ինքը չի զբաղվում, ասում է իր գործը հաշվելն է, թե քանի տուն և այգի է քանդվելու ճանապարհ կառուցելու համար։ Մենք այդ գիծը կանցկացնենք, կտեսնենք ում հողերը ինչ մասով ոնց ենք վնասում, ամեն ինչ կարգավոր ենք դենցած։ Խոստանում է լավ ճանապարհ կառուցել։ Այն ստանդարտը, որ կա, այդ ստանդարտով ճանապարհ կառուցել։ Սանոսյանը վստահ է, իր կառուցած ճանապարհը անվտանգություն է ապահովելու։ Ճանապարհը իրենով նաև կլինի անվտանգություն, ճանապարհը կկառուցենք, ինքն իրենով նաև կլինի անվտանգություն։ Որ գյուղը կիսվում է, ի՞նչ անվտանգություն։ Գյուղը փաստացի կիսվում է։ Դե դու հիմա այդպես մտածեք, մենք էլ միասին փորձում ենք ստեղծված իրավիճակը կառավարենք։ Էլ գյուղը նա կիսել են, արդեն Թուրքիին բերում ենք անգնացնել, ի՞նչ անվտանգության երաշխիք իմ, հա՞։ Անվտանգության երաշխիք, չկասկի իրանք չգիտեն ինչ են անում։ Տեղի են տալիս գիրանցիների նյարդերը։ Չգիտի տիկին Կարինեն ինչպես է ապրելու, եթե իր քթի տակ թուրքն է կանգնելու։ Ծախել են բրծե թուրքերին, էլի չեն ուզում։ Ինչ հետաք գիրա, եթե դի կանգնի դի, ես ընդեղ ոնց եմ ապրելու, ոնց եմ ապրելու։ Քո հետ էլ ես։ Հայց տարբերություն, քո ես չասի, որ դու չես ապրելու։ Հա գայանի մաման, բայց մինա դու նսա ինտեղա, ու թուրքը կյալ տիստի կանգնի, ով համաձայնակ է մեր տանն ապրելու։
Ասում է երաշխիքներ չի տվել նաև 3 գյուղ եկած Տավուշի մարզպետը, որովհետև Հայկ Ղալումյանն էլ չգիտի, թե սահմանագիծը, ճանապարհը որտեղով են անցնելու։ Ոչ մի ժողովրդի կարծիքը չհարցրին, այսօր էլ եկել են ու նորի չեն հարցնում։ Ոնց ուզում են այնպես է գծում են, արո ջան։ Ոչ մի բան էլա պաշի։ Երևի մարզպետին հարցրել եմ, ասել եմ այնքին ընկնմատը չէ, ասել ու չգիտեմ։ Թող արա գտեն տենա։ Ոչ մի բան էլա պաշի։ Ու դաժե երաշխիք չեն տալի։ Որ ասեմ, մարդիկ ոնց են ապրելու։ Ոչ մի երաշխիք էլա չկա, աբսոլյուտն է։ Թող բոլորը տենա։ Կոսմա կամ էլ Կարաստան հետևին տուն սարքես, որն ընկնի նա սահման։ Մի քանի տարի հետո ասում ես կարող ա խաղաղլի, նորից քինաս քուտանն ապրես։ 2 մետր առաջ քինաս։ Տենջ ասելու բանը, եկել եմ մարդու վրա, кайֆավատ են, նամ։ Թելեմեզեն օլուխի տեղ դրես։ Թուրքը որ եկավ ստեղ կանգնեց, ոնց եմ ստեղ ապրում։ Իմ երեխեն կապրի ստեղ։ Դուք ինչ եք միայն մի կողմի կանգնելու մասին խոսում։ Մեր սահմանապահնելա նույնտեղում կանգնած։ Ես ված այս տղամարդը առաջարկում է տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարին տանել իսկական քարտեզները ցույց տալ, որոնցով սահմանները գծելու դեպքում ոչ մի կիրանցի կորուստ չի ունենա։ Սանոսյանը պնդում է, ամեն ինչ արդեն որոշված է 1976 թվականի քարտեզով, դա է իրավական հիմքը։ Կարանք գնանք, ես ցույց տամ մեր սահմանը որտեղ է։ Իսկական հողի վրա մեր սահմանը որտեղ է։ Եղբայր, հիմա որ դուք ինձ ցույց տաք, շատ բան չի փոխվելու, որովհետև երկրների միջև սահմանները գծում են իրավաբանորեն հաստատված քարտեզներով։ Կասկածում են կիրանցիները, թե իրավական հիմք ունեցող քարտեզներով են գծվում սահմանները։ Տավուշի մարզպետը 3 իրենց ուրիշ բան է ասել։ Ալումյանն ասել է, դուք ցույց եք արել դրա համար Ալիևը հակագծով է գծում։ Մալադեց Ալիևի։ Փաստորեն մարզպետը խոստովանել է, որ ոչ թե իրավական հիմք ունեցող քարտեզով, այլ Ալիևի կմահաճույքով է գծվում հայ-ադրբեջանական սահմանը։ Ինչ քարտեզ, ինչ իրավական հիմք, եթե Ալիևը ըստ Հայաստանի ներքաղաքական կյանքի ակտիվության աստիճանի կոշտացնում է պահանջները, զարմանում են կիրանցում։ Ալումյաններ եք ասում, որ Բաքուն տեսավ դուք ստի ակտիվ եք։ Ակտիվ։ Լավ, հա, լավ շարժման մեջ եք ասում, դրաման քարտեզ դե հեգծեց։ Դա խելացի մարդ ու ասած բան, հա։ Հա, դե խելքի ինձ դրթեմ այդ։ Հա, դա խելաց ու ասած մարդ, պատմատը համար են դու քարտեզ դե հեգծեց։ Որտենց էլ է քինիկ կասենք, մի քիչ ես կտներ։ Բոյերը կասես, ոչ կամ ու ջան, փաստացի ժողովրդի աչքի առաջին այդքանն ասեց։ Չեք լսում։ Մի մեծ բան չէ կիրանցիների ուզածը։ Գյուղից ընդամենը 5 հեկտար հող, եթե կարողանար պահել Հայաստանի կառավարությունը, խնդիրներն այսքան սուր չէին լինի։ Իսկ այս գյուղը խնդրում էր 5 հեկտար հող պահել իրան։ Այս գյուղին պահել, որը եթե հարցնին ու այդ գործ արտնանեն։ Աշխարհում սենց բան չկա երևի, որ իր կառավարության դեմ մարդ կռվի, որ իր հողը չտա ուրիշին։ Գնել Սանոսյանը հեռանում է, խոստանալով նորից գալ։ Տանից Թերեզա Կադայևչյան, Հայլուր, Նյու Դեհի և ABC Media-ի աջակցությամբ։